Մեզ ավելի շուտ պետք է հետաքրի, թե հետևանքները ինչպիսին կարող են լինել, իսկ թե չարագործնով էր և ինչպես պետք է պաշվի, դա թող ոստիկանությունը դրա մասին մտածի։ Հիմա իմ խորհուրդը պարոն Հարիկյանին, մենք հիմա հետազոտությունն ավարտում ենք և նրա ճանաչվածության, հանրաճանաչության ինդեքսը 50% էր, հիմա մեր տվյալներով արդեն մոտենում է 80-ին, այսինքն շրջանցում է Ռափիովանյան ինդեքսին։ Եվ հնարավորությունը կա, որ նրա կողմնակիցները, ձայնտողների որոշ չափը կարող աճել, դա մենք որոշենք հարցման ընթացքում, որքան դրա մեջ կապ կա։ Ու մի բան, եթե նա հետաձգի երկու շաբաթով կամ նոր ընտրություններ դնի, նա կորցնի այն, ոնց ասեմ, ղսմաթը, որը հիմա ստեղծվել է, հա, և նա գտնում է ճանաչվածության այդ մի հատ կիզակետում, քանի որ դուք որպես լրագրողներ գիտեք, սենսացիան ապրում է մեկ շաբաթ, շատ լուրջ բանը կարող է երկու շաբաթ քննարկվի, հետո գնում է անկում, մոռացության է տալի, և ընդհանրապես կարող է 40 օր հետո շատերը հիշեն կամ չհիշեն, որ դա կրակած քաղաքական գործիչ է։ Հետաբար ողջամտությունը և ռացիոնալ բանականությունը թույլ է տալիս եզրակացնել, որ փաստորեն այս իրավիճակում Հարիկյանը բավականին ներգործական քարոզարշավ անցկացնում, հնարավորություն ունի ելույթ ունենալ, բոլորը գալիս են նրա մոտ, նրա վարկանիշը դրանում բարձրանում է, նախագահն է եկել, վարչապետն է մի քանի անգամ եկել, քաղաքական դիմադիրը մրցակիցները եկել, հետևաբար մնալով արդեն նշված ընտրության օրը, նա ավելի մեծ շանսեր ունի ձայներ հավաքելու, քան թե դա տեղափոխի երկու շաբաթ հետո, քան էլ նոր ընտրությունները ուրեմն կազմակերպեն 40 օր անց։